Գերմանացները հանկարծակի հանկարծեցին սովետական միջավայրը եւ նրանք հաղթանակ տարան սկզբից։ Իսկ այստեղ հասան միջև Կովկասյան լեռները։ Սովետական ժողովուրդը միամուր դուրս եկավ եւ այդ դժվարին պայքարին կարողացան աշխարհաբար հասնել։ Այդ ցանը վիճակում 38 օր մնացին գորի բեսանտ մեջ։ Հետո մեր բանակ ազդակերելով ուրեմն Հուսայն Կովկասը օգնության հասավ եւ մեր բանակը 18-րդ բանակը 18-րդ դիվիզիան ուրեմն օգնության հասավ եւ մենք ազդակերեցինք նաեւ Սևաստոպոլը։ Բանդարովկայից բանակ են գրացել 5000 հոգի, 2000 հոգի զոհվել են, 3000 հոգի եթե եկեք։ Այդ ոչ ոք ուրեմն չկա, միայն մենք ենք։ Այդ 5000 ուրեմն մասնակիցներից մենակ ես այսօր կետանեմ։ 98 տարեկան հասակում։ Ռուսաստանի դես զինվոր եմ եղել եւ այսօրվա վիճակով ես միայն մի բան եմ տեսնում՝ մեր հայ ժողովրդի փրկության միջոցը միայն մի բան է, որ Ռուսաստան հաղթանակ տանի։